Գյումրիի թիվ 3 հատուկ օժանդակ դպրոցում ենք, ուրախության մեջ թախից կա, թախծի մեջ, ուզմունք։ Այս դպրոցը հույսի ու հավատի այն տաք հոջախն է, որտեղ ապաստանել են Շիրակի մարզի մտավոր ու ֆիզիկական խնդիրներ ունեցող երեխաները, ամենախոցելի, հասարակությունից, երբեմն նույնիսկ սեփական ընտանիքներից մեկուսացած, այս երեխաներն ապրում են իրենց երևակայության, իրենց երազների աշխարում։ Ապրում ու սպասում են հրաշքի, որ մի օր իրենք էլ աշխարի բոլոր երեխաների հոգսերով կապրեն, մի օր մարդիկ կհասկանան, որ հաշմանդամը հիվանդ չէ, նա պարզապես ուրիշ է։ Երեխաներին գեղեցիկ օր նվիրելու ոստիկանության նախաձեռնությանն այս անգամ միացել էր ընտանիք և համայնք բարեգործական կազմակերպությունը, երգու պար, արտասանություն, փոքրիկ բեմադրություն, և այս փոքրիկների օրը դառնում է տոն։ Հիրավի, նրանք ոչ այնքան նյութական, որքան մարդկային ջերմ վերաբերմունքի կարիք ունեն, բարության, սրտացավության կարիք։ Հյուրերին գեղեցիկ անակնկալ մատուցեցին նաև իրենք, օժանդակ դպրոցի սաները։ Երեխաների սրտառուչ երգն ու պարը կրկին հավաստեցին, որ աստվածահաճո գործերը միայն կփրկեն աշխարհը անտարբերությունից ու չարից։